Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր տեղի է ունեցել մարզխորհրդի այս տարվա վերջին նիստը, օրակարգում եղել է 4 հարց, առաջին հարցը վերաբերվել է մարզի համայնքների 2015 թվականի բյուջեի 10 ամիսների սեփական եկամուտների կատարմանը, նշվել է, որ սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում կա նվազման միտում, իսկ մնացած աշխատանքների գծով համայնքներում կատարողականը նորմայի սահմաններում է և գոհացուցիչ։ Հետ մնացած համայնքների ղեկավարներին նիստի ընթացքում հանձնարարվել է վերանայել աշխատելաոճը, երկրորդ հարցը վերաբերվել է Լոռու մարզի և Ֆրանսիայի Պակա ռեգիոնի միջև ստորագրված պայմանագրին, որը իրենից ենթադրում է մի շարք ոլորտների զարգացում, դրանք են տուրիզմ, ագրոտուրիզմ, ոչխարաբուծություն, ներառական կրթության զարգացում և ֆրանկոֆոնիայի զարգացում։ Նշվել է, որ պայմանագիրը երկարաձգվել է ևս 3 տարով։ Խոսվել է նաև 2015 թվականի բերքահավաքի պետության կողմից համադրված դիզելային վառելիքի, պարտանյութի և ցորենի սերմացուի բաշխման մասին։ Վարչության աշխատակիցը նշել է, որ 10.7%-ով ավելացել են մշակվող վարելահողերը և խոթարկները, 5 տարվա ընթացքում փաստորեն մշակվող հողատարածքները մարզում ավելացել են ևս 30%-ով, հասնելով 75%-ի։ Իսկ 4-րդ օրակարգային հարցը վերաբերվել է մարզի համայնքներում 2015 թվականի 3-րդ եռամսյակում իրականացված վարչական հսկողության արդյունքներին։ Ստուգումներ հիմնականում անցկացվել են գիոտեզիայի և հողային պետական տեսչության կողմից, 6 համայնքներում հայտնաբերվել են լուրջ խախտումներ։ Շրջաբերականների միջոցով մարզի 113 համայնքներին ուղարկվել է խախտումների բնույթի և ուղարկվել են խախտումների բնույթը և առաջարկվել է նպատակային օգտագործել հողատարածքները։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մի շարք հանձնարարականները տվել, հնչել են նաև հայտարարություններ, ներառական կրթության մասին խոսել է ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, ընդգծելով խնամատարության և հոգաբարձության հանձնաժողովների աշխատանքում կանոնակարգված մոտեցում ցուցաբերելու անհրաժեշտությունը։ Հայտարարությամբ է հանդես եկել նաև Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը, վերջինս տեղեկացրել է, որ Վանաձորում իրականացվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դասընթացներին կարող են մասնակցել նաև Լոռու մարզի քաղաքային այլ համայնքների երիտասարդներ։ Մարզխորհրդի նիստի ավարտին մարզպետ Արթուր Նալբանդյանը սկիզբ է դրել նոր ավանդույթի, այն է՝ շնորհակալագրերով պարգևատրել առավել լավ աշխատող համայնքապետերին։ Այս անգամ շնորհակալագրերի են արժանացել Ստեփանավանի, Լորի Բերթի, Ջիլիզայի, Ճոճկանի, Կարմիր Աղայկի և Մեծ Այրումի համայնքապետերը։ Շարունակում ենք, ինչպես գիտեք, մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն, հերթական փուլի արդյունքները առաջարկվող տեսանյութում են։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunatv.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 7-րդ փուլում հարցում է անցկացվել Ալավերդու մի շարք թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 70 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածներից 74.3%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 14.3%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 11.4%-ն էլ դեռևս չի կողնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Համանդրական ընտրություններին դուք գնալու եք։ Գնալու եմ։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեծ փոփոխություններ։ Անպայման, շատ։ Դե ոչ, ինձ ոչ, չի կընտրում էլի։ Չէ, եկացել եմ, չեմ, ինձ ոչ, այո, նա պետք է, ոչ, ոչ։ Հասկանալի։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք համանդրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 57.8%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են համանդրական փոփոխություններ, իսկ 21%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.5%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 5.8%-ն էլ գաղտնի է պահել իր դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Դեք կգիտեն անայբալա, ես ինչ գիտենամ, փող պետքա թե պետք չի։ Մեկնացմա լավ, հա, մեկնացմա վատ, այո։ Չեմ որոշել, կորոշեմ առաջդեմ հլալել, բացատրում են բաներ են անում։ Դուք էլ լսում եք։
Ես էլ լսում եմ, տենանք որ կողմը կլի ընդունելի, այն կողմն էլ կգնամ։ Շնորհակալություն։ Օրվա համայնքը կարմիր աղեգ, ինչպես արդեն տեղեկացրել ենք այսօր մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից, կարմիր աղեգի գյուղապետը լավ աշխատանքի համար պատվոգրի է արժանացել։ Համայնքապետին շնորհավորել ու գյուղի խնդիրների մասին վերջինիս հետ խոսել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի կարմիր աղեգ համայնքում խնդիրներ չկան։ Գյուղում կա դպրոց, ճանապարհները բարվոք վիճակում են, գազաֆիկացված է, ջրի և լուսավորության խնդիր չկա։ Միական հանգստացնող հարցը բնակչության թվաքանակի սակավությունն է, նշեց համայնքի ղեկավարը։ Գյուղում 50 տնտեսություն և 180 բնակիչ կա։ Որոշում համարը խնդիր չի մնացել համայնքում անելու, զարմանալ չէ։ Այսինքն դպրոց ունեն, գազ ունեն, լույս ունեն, ջուր ունեն, կապը կա, ճանապարհները արդեն կա։ Շատ ավելի լավ։ Արդեն 1 տարի է համայնքում կա հակակարգտային կայան, որը իր դրական ազդեցությունն է ունեցել գյուղատնտեսության վրա։ Գյուղապետը թերևս դժվարությամբ, սակայն խնդիր գտավ համայնքում՝ բնամթերքի իրացման դժվարությունը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, ցտեսություն։ Նախադեպակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև համանորյա դոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ը։ Լյուքս եւ տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք, եւս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները եւ շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս եւ տեխնոլայն, հասցեն բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ Զային խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին, Լոռու մարզում նոյեմբերի 28-ին օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 13 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 0-ից մինչև 12 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կդիտվի 3 ցերեկը մինչև 12 աստիճան։ Սպիտակում սպասվում է 0-ից մինչև 13, Ստեփանավանում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 15, Վանաձորում գիշերը կդիտվի 3 ցերեկը կբարձրանա մինչև 16, իսկ Համարյա քաղաքում 0-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների հիդրոմետեոռոլոգիական օդերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանի խոսքով նոյեմբերին Հայաստանի տարածքում անոմալ երևույթներ չեն գրանցվել։ Օդի ջերմաստիճանը նորմայից մի փոքր ցածր է եղել, հատկապես Արարատյան դաշտում։ Տեղումների քանակը նորմայի սահմանում է եղել։ Նոյեմբերի 29-ի առավոտյան Հանրապետությունում կգերակշռի առանձտեղումների եղանակ, իսկ նոյեմբերի 29-ի երկրորդ կեսից Հայաստանը կգտնվի ցուրտ ցիկլոնի ազդեցության գոտում և կսկսվեն
տեղումներ։ Նոյեմբերի 30-ին տեղումները կդադարեն, դեկտեմբերի 1-ին առանց տեղումների եղանակ կդիտվի։ Օդի ջերմային ֆոնում առաջիկա 5 օրերին էական տատանումներ չեն սպասվում։ Առաջիկա 5 օրերին ընթացքում ձյան տեղումները չեն կանխատեսվում։ Հայաստանի տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 27-ի ժամը 08:00-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը։ Արատի մարզում առկա է մարախուղ։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։